հաղորդման գլխավոր գործընկեր Վանարդի ընկերություն, գործընկեր Միլա խնամքի տուն, գործընկեր Level 8 հանգստի գոտի։ Մեր հանդիպման առաջին իսկ օրը որոշեցինք իրար հետ ամուսնանալ։ Խանդել ա եղել, խանդը արդեն ինքն ա խանդել։ Ինքը հանդիպ։ Մինչև վերջի վարկյանը ես ժպիտով կճանապարհեմ։ Մեկը կպել ա, մեկը կսվել ա կամ մեկը նստած եղել, եկել նստել է, մեծ մազը կպել ա։ Չէ, իմ ասածը մի քիչ խելքի մոտիկ ավելի։ Մեկ թե երկու դու չեմ եկել։ Գալիս են, սուրճ են խմում, նստում Իսկ են, իրանք են սուրճը դնում։ Այ մարդ մի բան ասին կրակ դնգան, կմնա սա խառնեց իրան։ Ոչ Անահիտն ա զանգակ, ոչ ես բամբակ, ոչ էլ ես եմ զանգակ, ոչ էլ Անահիտն ա բամբակ։ յուրաքանչյուր կնոջ անհրաժեշտ է խնամք, տարիքային խնամք։ Զղջում եմ, որ շուտ չեմ ծանոթացել հետը։ Ես ուրախությամբ ինձ իրա կեսն եմ։ Քանի տարի եւս պետք է կնոջդ հետ ապրես, որ ասենք չհոգնես իրենից։ Գիտեմ, որ չես հոգնի, չես էլ հոգնի, բայց կարող է մի պահ գաս են ոնց են ասում միջին տարիքի կրիզիս սկսվի, ասես վերջ ես գնում եմ դառնամ, չգիտեմ, ինչ Մենաստան, ես գնում Մենաստան դառնամ նկարիչ։ Ես քեզ կարող եմ տալ, ես կարծում եմ, որ այդտեղ ժամանակը իր դերը չի խաղում։ Եթե ձեր ջրերը, ինչպես ասում են, մեկ առվով գնացին, ուրեմն հավերժ կգնան։ Սեր բան Սերն է չէ շարժում, այդ պոմպակայանը սերտի նման, հա, մղում է այլ։ Եթե պոմպը փչացավ, պոմպակայանը փչացավ, այդ ջուրը կանգնեց վերջ։ Տիգրան ջան, բայց մենակ սերը չի է, շատ նախադրյալներ կան, շատ ինչ որ հանգամանքներ կան, որ դու ուզում ես ամբողջ հաղորդման պարունակությունը մենք հենց հիմա սկզբում դրա մասին խոսենք։ Մարդիկ ունենք, հյուրեր ունենք, արի հրավիրեք զրուցենք։ Նորից մենք սկսեցինք վիճել։ Դա։ Ավելի լավ է իրենց հարցնենք։ Հարցնենք իրենց եւ տեսնենք որն է այն գրավականը, որը պահում է երկարատև զույգերին ամուսնական կյանքում։ Ինչ է իրենց ներկայացնում կյանքի ինքեր։ Այսօր առաջինը մեզ է միացել Հանրապետության վաստակավոր արտիստ Ռադիկ Գաբրելյանը, ողջույն, բարի գալուստ լույսը վարեր տաղավար։ Շնորհակալություն։ Անհիշելի ժամանակներից ենք մենք այսպես չենք հանդիպել։ Եվ անհիշելի ժամանակներից մենք տեսնում ենք ձեզ մի կնոջ կողք, ով կարծես թե միշտ ձեր կողքին է։ Սկսվեց։ Բայց կարծես թե իր հետ սկզբից չեք քայլել։ Սկզբից քայլել սկսել եմ 91 թե 2 թվականից չեմ հիշում։ Խոսքը մեր սիրելի Անահիտի մասին։ Հա։ Կին Անահիտ։ 92 թե չեմ էլ ինքը ավելի կոնկրետ կասի։ Քիչ ես կգա եւ ավելի ստույգ մեզ կասի։ Այ կյանքի ինքեր ասվածը ձեզ համար ինչ է, այդպեսի բան։ Ոնց ասեմ, երբևիցենս չեմ մտածել կյանքի ինքեր կամ Չգիտեմ, ասում ես սրտի երկրորդ կես, լավ, ով է ձեզ համար Տիկին Անահիտը դեպքում։ Այդ Տիկին Անահիտը, Տիկին Անահիտը մեր տան վարչապետն է։ Ահա։ Տան KGB-ի պետն էլ իմ կատուն է։ Հասկացա։ Ես էլ ժողովուրդն եմ։ Դուք եք ժողովուրդն եք։ Դե Անահիտը խելացի աղջիկ է։ Հա, դա մենք գիտենք։ Դե Լավ, քանի տարի միասին եք, եւ ինչն է քանի տարի է։ Ինչն է պահում ձեզ։ 30 քանի տարի արդեն։ 30 ապլուս։ Հետո արդեն դառնում է ոնց որ հարազատ մի բան։ Ունես մի բան, որ Իսկ սերը արդյոք պահպանում է նույն ուժգնությունը, ինչպես այ 30 տարի առաջ։ Այս շատերն ասում են, որ ժամանակի ընթացքում դա դառնում է շուտ նման սովորական մի բան, կարծես կորցնում է համն ու հոտը։ Ճիշտ են ասում։ Եվ այլ եւ այլ։ Ճիշտ են ասում։ Դե ժամանակի ընթացքում արդեն գիտեք ինչ իրար հանդեպ հարգանքն ավելի շատ դառնում էլի առարկայական։ Իմունիտետ եք ձեռք բերում այսպես։ Դե ոնց ճիշտ էլ ասեցիք։ Սիրելի Ռադիկ, չկան զույգեր, որ համատեղ կյանքի ընթացքում մի քանի անգամ, այսպես ասած, բաժանված, բայց որ լավ վիճում են, ասում են վերջ ես գնացի հորստուն, դու գնաք չի, դու ես էլ կա տենց բան։ Ահա, այ հիմնական պատճառը նման ճակերտավոր բաժանությունների ինչն է եղել ձեր տարբերակում եւ որն է լինում դա։ Ինչ է ուզում կինը։
Որ չի ստանում Դե մեր տարբերակում դա սկզբից կախված էր իմ մի քիչ ալկոհոլի հետ սեր ունենալը։ Իդեպ վանարդի կարող եք խմել, ալկոհոլ չի պարունում։ Բան չունեմ ասելու, շնորհակալություն, բայց Դրական- ես ընդհանրապես չեմ խմում արդեն 8-րդ տարին, հա։ Դանահիտի Ընդհանրապես։ մենաշնորհն է։ Չէ, ես ինքս որոշեցի։ Որովհետև հոգնեցի ու մեզ մեջ ասած, դե ես ընդհանրապես խմել եմ օղի, գերադասել եմ օղի։ Էն էլ արդեն իրա հետաքրությունն էլ կորցրեց, հետո աշխատանքին էր խանգարում, ընդհանրապես։ Հիշեցի մի դեպք, երբ հայր համույթի ժամանակ եկել եք մեզ, բոլորը պատմում են, ով ինչով է զբաղված եղել միջև համույթ գալը, դուք ասացիք, ես եմ օղի էի փակում։ Հա, դե 90-ական Շատ թվականներն ակես էր, դե մի բանով պետք է կարողանայինք ապրել։ Սա օղի էի փակում այդ ժամանակ։ Դե շատերն են Սիրած փակում, գործով ես եք չեմ։ զբաղվում, Հա, սիրած սիրած գործով։ գործով։ Ահա։ Էդ է, հետո ինչ ասեմ, պատճառներից գլխավորը էդ է եղել, թե չէ ուրիշ բաներ հա եղել է։ Խանդը։ Խանդել է եղել, խանդը արդեն ինքնախանդ է։ Ինքը, Հա, հա։ Անահիտ Բայց դուք նախանդ առիթ է։ տալիս եք։ Դե վերջո գիշերային ակումբներում աշխատանք, ամենօրյա, Ոնց չտայի։ Չէ, չտայի որն է, մեկ էլ բարհիներ, շորի վրից մի երկչիներ, բան գտնեին, այն ինչ էր, մաս։ մաս, երկար մաս։ Իսկ ինչ մասա։ Շեյք։ Մազա, ես շատ գիտեմ ինչ մազա։ Մեկը կպել է, մեկը կսվել է կամ մեկը նստած եղել, եկել նստել եմ, այդ մազը կպել է։ Լավ էլ գիտես։ Հա։ Ես ասեցի մաս, ոչ թե դու ասեցի մաս։ Ոչ թե պարկած, այլ նստած։ Նստած։ Դա էլ ասա։ Ահա։ Զույգերից ով ավելի պետք է մեկը մյուսից շատ սիրի մյուսին, որ ավելի կայանա ընտանիքը։ Տղամարդը պետք է սիրի թե կինը։ Ձեր տարբերակով ոնց է։ Երևի կասեի հավասարապես, հավասարազոր։ Այդպես է, բայց մեկը մի քիչ սիրում է, մյուսը ավելի թույլ է տալի իրեն սիրել։ Դե հնարավոր է եւ հնարավոր է այդպիսի բաներ։ Իսկ այդ բամբակ զանգակ հասկացում ձեզ համար։ Դա ինչ է։ Թե ասում մեկը պետք է լինի բամբակ, մյուսը զանգակ։ Զույգի մեջ։ Երբևիցե չեմ մտածել, ոչ Անահիտն է զանգակ, ոչ ես բամբակ, ոչ էլ ես եմ զանգակ, ոչ էլ Անահիտն է բամբակ։ Մեր մոտ մի քիչ ուրիշ ձև է։ Մեր մոտ ավելի ընկերական է, Պլյուս մինուս ավելի, չէ, ավելի անկեղծ է։ Այդ կեղծավորությունները ես ընդհանրապես չեմ սիրել։ Ոչ տղամարդու կողմից, ոչ էլ կնոջ կողմից։ Մեր երեկոն էլ անկեղծության երեկո է, մենք միշտ այսպես, եթե մեզ ինչ-որ ասում են մի քիչ այդպես բան, ասում են չափից ավել անկեղծության համար, մի հյուր ունեինք, շատ հետաքրքիր դրամատուրգ, այսպես ռեժիսոր կիներ, Տիկին Այդայի մասին եմ խոսում, եւ անկեղծությունից ասեց, գիտեք, երեխեք, եթերում ասեց, ասում է ամուսինս այնքան անկեղծ էր ինձ հետ, դավաճանում էր գալիս ինձ դրա մասին ասում։ Ես էլ ասում եմ մի ասա, եթե արել ես մի ասա։ Դե դե անկեղծություն Դա ասեց անկեղծ էր, Դե, ինձանից լսեին, բայց ասում է ինձ արդեն խելագարացնում են, դա ինչ կասի տղամարդը դրա մասին։ Անկեղծ եք։ Ասում դե անկեղծ եմ, բայց ասի մի բաներ կա, որ ոչ չեմ կասեմ։ Հա։ Այդ դա չեղավ անկեղծ։ Չէ, բաներ կա, որ պետք չի ասել։ Դա որն է, որը պետք չի ասել։ Դավաճանությունը։ Չէ, օրինակ աշխատանքի տեղը ինչ որ անախուժություն է եղել։ Հա, Ենթադրենք։ Պետք չի ասել։ Մեկ ընկերական շրջապատում 1000 բան կարող է լինի։ Դուրսը կարող է 1000 բան, բայց այդ ամեն ինչը պետք չի գալ ու ասել։ Որ ասեմ ինչ։ Կարող է ասի ինչ ես մի տեսակ, ինչ ես։ Կարծիք հարցնեք, խորհուրդ հարցնեք։ Խորհուրդ է, որ պետք է ալնում ես արդեն ուրիշ։ Կնոջ տեսանկյունը։ Հա։ Մի քիչ բաներով Վարիացիա, մտնում եմ, մանևրներով։ մանևրներով մի բան հաղթնում եմ խորհրդի կարգով։ Գիտեք ինչ, ստեղ մի բան կա, էլի որ ամեն զույգ ունի իր անհատական պատկերը, իր անհատական վերաբերմունքը մեկը մեկի հանդեպ, շրջապատի հանդեպ։ Մեզ մոտ նենց ա եղել, որ մեր
ընկերական շրջապատը շատ մոտ է եղել մեր ընտանիքի ընդհանրապես ամեն ինչի հետ։ Հասկանում եք։ Այդ շատ լավ է։ Ու ընկերական շրջապատը ես նկատի չունեմ էլի որ ինչ որ 50-ից հետո ընկերից ձեռքին, չէ, մանկա դպրոցական ընկերներից, երիտասարդ ընկերներից վերցրած ճիշտ է, շատերը չկան այսօր։ Ցավոք սրտի մնացել է երկու ոգի են մնացել։ Դե կյանքն է այդպես ինչ արած, ցավոք սրտի։ Այդ մեր շրջապատը շատ բան է եղել իրար հետ, էլի։ Սպայկա, այդպես մի հատ, այն բանը չէ, ավտոները որ այդ չի։ Շատ կուր է եղել, էլի։ Ամեն ինչում, ամեն հարցում։ Եղել է դեպքեր ես որ մեկ թե երկու տուն չեմ եկել։ Դե մի ստացվել է։ Անհայտ ընկերներ, այդ ընկերները, այն ընկերներ, ընկած խաղակով, էսկոմ, ենկով, ավտոներով, բալով, ուրա, ինչա, և վարկացու ամեն ինչ նորմալ է, պրծավ անցան։ Այդպես է եղել մեր ընկերական վերաբերմունքը իրար հանդեպ։ Նույնն էլ ես կարող եմ ընկերոջ հանդեպ նույն բալացու։ Մի հատ ուրիշ վիճակ է եղել մեր մոտ։ Հասկանում եք, հիմիկվա հետ ոչ մի կապ չունի։ Չէ։ Հիմա որ նայում եմ, չեմ հասկանում էլի մարդիկ այս հեռախոսների ձեռը կրակն են ընկել։ Զույգեր կան, որ գալիս են օրինակ աշխատանքի տեղը, չէ։ Նստում են, եկել են Նա իր համար իր հեռախոսի մեջ։ Այ մարդ հեռախոսը ես չեմ դիմանում։ Շատ եղել մոտեցել եմ, ասել եմ, երեխեք, երիտասարդներ, դուք իրար ընկերություն եք անում, սիրում եք, չէ։ Այո, ասում, բա եկել նստել եք։ Դուք ու հեռախոսի մեջ ես ինչ նայում ինքը իր հեռախոսի մեջ։ Նյարդայնացնող է, էլի։ Փոխանակ նստեք իրար հետ զրուցեք, ինչ որ բանի մասին խոսեք։ Պայի կարևորությունը չեն գիտակցում, այսինքն այդ ընթացքի կարևորությունը։ Այդ կգիտակցեն հետո, հետո որ կանցնի երկար ժամանակ։ Նոր Բայց արդեն ուշ կլինի իսկս։ Դե իհա, դե ուշը արդեն ուշ է։ Արդեն ուշ է։ Ինչը չեք գնահատել ձեր ընտանիքում Տիկին Անահիտի հետ, որ հիմա եք գնահատում երիտասարդ տարիքում։ Այն ինչ որ մի բան արել է, համարել եք սխալ, բայց այ ասում եք, այ ափսոս նեղացրել են, որտեղ ճիշտ էր, որտեղ չպետք էր։ Ես գնահատել եմ իր գիտեք ինչը իր ռեալիզմը ինքը ավելի բաներ հարցեր եկել է հարցեր կամ այլն են ինքը ավելի ռեալ է գնահատել այդ պահը ինչա պետք անել ես չեմ էլ հասցրել եմ մտածեմ ինչ անեմ բայց ինքը ռեալ ավելի գնա ու իր ասածը ավելի ճիշտ է եղել Իսկ կա մի բան, որի համար զղջում եք այսօր արդեն տարիներ անց։ Զղջում եմ, որ շուտ չեմ ծանոթացել հետը։ Բայց տեսեք, ասում եք ընկերություն, իհարկե ընկերությունը շատ լավ է եւ փորձը նաեւ ցույց է տալիս, որ շատ ընտանիքներ, այո, այդ ընկերական եւ հարգանքի հիմքի վրա, պլատֆորմայի վրա երկար տարիներ դիմակայում են ու ապրում։ Այն ինչ որ իմ շրջապատն է եղել քաղաքում, այդ մի հատ ուրիշ պատմություն է, էլի դրանից չկա էլ։ Չկա։ 100% չկա։ Ես մի օր դուրս եմ գալի անցյալ տարի էր, թե անցյալ տարի էր ամառը Պուշկին փողոցից, ինչ որ բաներ հաղորդում էր պետք Մալխասի մոտից դուրս եմ գալի առավոտը ժամը ամառն էր 9:30 արդեն 8-ին էր հաղորդումը, չգիտեմ շուտ նկա 9:30 ասի լավ ամառ եղանակը ես էլ սիրում եմ ամառը Երևանը ամանավանդ դե պրոսպեկտ Մաշտոցի փողոցի դուք էլ եք կոլորիտային Երևանցիներից ասի ոտով մի հատ բարձրանամ բանի մոտով օպերայի այգու մոտով հիշողություններ ա ոտքով գնամ կանգար մի տաքսի նստեմ գնամ այդ անցնում եմ 3 հոգի իմ տարիքից ինձնից էլ մի քիչ լմբեց մարդիկ են նստած Am անգամ ես ասում, վայ, վերջի կարգին մարտեսանք որ ճասին։ Օպերայի տղեկն է։ Այն ժամանակ որ հավաքվում էին օպերայի ասֆալտի վրա ֆուտբոլ էին խաղում։ Գիտեք ինչ է ես իմ հետ։ Եկել պատմել եմ հետո։ Դրանից լավ բան չկա։
խնդրում եմ գումարով չես գնի, չես փոխի ոչինչի հետ։ Չէ, ինչ գումարով գնել։ Ինձ հետաքրքիր է, հաճախ եք ընկերներից խորհուրդ հարցրել այ ընտանեկան հարցերում։ Այս անգամ այս կամ այլ մոտ ընկերոջ ասել, այ օգնիր, այսպեսի հարց կա ընտանիքում։ Երբեք։ Կամ միջնորդի անայդ այդ կրված է։ Չէ, երբեք միջնորդ։ խորհուրդ չեմ հարցրել։ Իրանք շատ լավ էլ հասկացել են։ Ինչա պետք։ Ինչա պետք։ Նստել ենք, զրուցել ենք, առանց խորհրդի կարիք։ Արտաքին միջամտությամբ։ Առանց արտաքին միջամտության, չէ։ Նստել, մտածել ենք, հետո ես եմ մտածել իմ մեջ։ Անցել գնացել եմ։ Մենք հիմա առաջարկում ենք դες այնուամենայնիվ զանգարել ընկերներից մեկն ու մեկին, բայց հարցը կուղենք մենք, եթե դեմ չեք։ Հիմա հեռախոսը խորհրդանցելուց։ Ընտրությունը ձերն է։ Ընտրությունը ձերն է։ Ահա, սուր, Բաջուս, բալուս ախպեր, ոնց ես։ ոնց դակ դու։ Ոչինչ, ինչ կա չկա։ Սովորական ռոշան։ Մի հատ հարց ունեմ սուր ջան քեզ։ Ասա։ Դու ով ես իրականում։ Դու ով ես իրականում։ Հա։ Ալո, Հա, լսում եմ, ասում եմ դու ով ես իրականում։ այսինքն։ Հարցը ախպեր։ Այդ ո՞ց ես այդ հարցը գտե։ Ախպեր մտածեցի կտա։ Այդ հարցը ոնց ես կտե։ Դե մի ով ես իրականում, մի հատ ինձ ասա, տնամ։ Դե լավ դե մի։ Ոնց դե տնամ։ Ախպեր ոչ ծելես տո բանա, հաղորդման մեջ եմ այդ հարցը, ասին զանգի տղեկ ընկերներից այդ մեկին այս հարցը տուր։ Մի տվել եմ, այս մարտել ընկելա կրակի մեջ, ինչ եք ուզում այդ մարդուց։ Ինքն չգիտի։ Հաղորդման մեջ։ Հա, ու այդ հարցն եմ տվել, դու ով ես իրականում։ Ես։ Հա։ Մարդ եմ, Մարդ եմ, ունեմ ընկերներ, տանիք, թորնիք։ Ունի ինգերներ, թորնիկ, մորնիկ, այդքան բան։ Լավ տունը լավ են։ Նորմալ։ Հա, շունը լավ է, Հա, ռաշան։ շանտերը։ Լավ։ Դե կբարևես աղին, լավ ախպեր։ Լավ, Ես առաջարկում այս բանը նաև տաղավար հրավիրենք այն ազնվորությանը ու մասին, որ մենք արդեն երկար խոսեցինք։ Տիկին Անահիտին, այո, դիմավորեք։ Մեզ միացավ Ռադիկ Գաբրիելյանի երկրորդ կեսը, երաժշտական պրոդյուսեր Անահիտ Արաքելյանը, ողջույն։ Բարև ձեզ։ Ողջույն այն ջան։ Ուրախ եք Բարև տեսնել ձեզ, մեր շատ տաղավարում։ եմ սիրում։ Փոխադարձ Ասեմ ամեսերը։ Սիրելի Անահիտ ջան, երկրորդ կես ասեց, այդ շատ անգամ այդ բնորոշման հետ որոշ կանայք ասում են ինչ անշկում կես, ես կես չեմ, ես ամբողջություն եմ։ Այ ինչպես ես դու Չէ, ես վերաբերվում կես եմ։ Քեզ։ Եվ ուրախ եմ դրա համար։ Դու ով դիմեմ, որովհետև մենք բավական Ես, հա։ Որ անկեղծ լինի, էլի, դուք ով հիմա մի քիչ սխալ կլինի։ Դու Ռադիկի կեսն ես, հենց իր կեսն ես, դու ճիշտ կես ես։ Այև ճիշտ ասած ուրախ եմ շատ դրա համար։ Ուրախ։ Որ իրա կեսն եմ։ Շուտ Ամբողջություն եմ ինձանով Ահա։ ինքս։ Չեմ կարող ասեմ, որ ես ինձանից ամբողջություն չեմ ներկայացնում, բայց դրա հետ միասին ես ուրախությամբ ինձ իրա կեսն եմ։ ակտիվ կանայք սովորաբար աշխուժ, այսպես վառ կանայք տպավորություն են ստեղծում հասարակության մոտ, որ իրենք են լիդերը, իրենք են առաջնորդ, իրենք են տանողը, իրենք են որոշողը, ամենը իրենք են։ Կարճ ասած տղամարդուն ղեկավարում է։ Դա այդպես է թե չէ։ Մեր մոտ չէ։ Մեր մոտ այդպես չէ։ Ես մենակ մի բանի համար շատ ուրախ եմ, որ իմ խորհուրդները մեկ-մեկ, ինչ որ իրավիճակից դուրս գալու կա։ Մեկ-մեկ։ Այդ եմ ասում, մեկ-մեկ։ Ընդունում է Ռադիկը, որտեղ զգում է, որ չէ, իմ ասածը մի քիչ խելքին մոտիկ ավելի։ Մեկ-մեկ։ Բայց Ռադիկը քիչ առաջ նշեց քեզ որպես վարչապետ։ Դե Ես վարչապետն եմ, բայց ինքը նախագահը։ Դից որ Գործը քո վրա է, անգործություն է։ նախագահը ինքն է, всё։ Դե Տեսած։ Վիցար։
Արդյոք դա նշանակում որ ղեկն է ձեր ձեռքում, Չէ։ ընտանիքի ղեկ։ Ասեմ ձեզ, գուցե ես այդ ճանապարհը գնամ արչևից, բայց որոշումը իրենն է։ Դա կապ չունի ես ինչ եմ անում, ես մենակ իր որոշումից հետո եմ անում կամ թույլտվությունից հետո։ Ես չի լինում որ չեք համաձայն, ասում որ ոչ դու սխալ ես, ես համաձայն չեմ, այսպես չեք։ Լինում է իհարկե լինում է։ Այդտեղ արդեն մի քիչ պետքա sense զարտուղի ճանապարհներով կարողանաս հասնել։ Խորամանկություն։ Այո, ուզենաս կարողանաս հասնես։ Եթե դա իրոք շատ լավ բան է եւ շատ կարեւոր բան է։ Այդտեղ ճանապարհներ կան sense հասնելու։ Մեկը որոշումը իրան։ Երբ խոսքը վերաբերում անկերներին եւ աշխատանքին, ես այդտեղ անզոր եմ։ Չեմ կարող ոչինչ փոխել։ Ինչն է հետաքրքիր, ձեր երկուսի խոսքում էլ կարմիր գծի նման անցնում է ընկերության թեման, ընկերները։ Ընկերները կարծես որոշիչ դեր ունեն, ընկերները կարծես մշտապես ձեր կողքին են, ընկերներն որ պահել են այս միությունը, այդպես է ստացվում։ Օգնել են շատ։ Մեր սպայկային օգնել են, ոնց որ կողքից այդ պատերին մի քիչ ցեմենտել են իրանք, ասեմ։ Սովորաբար ընկերներն են խառնում, է։ Այո։ Չէ։ Բոլորովին մոտ հակառակն է։ Եվ ինչի համար է այդպես, որովհետև Ռադիկի մոտ շատ առաջնային դեր ունեն ընկերները։ Դա տեղից եկել է, ես էլ պահում եմ սիրով։ Իսկ ձեր վերաբերմունքը կանայք ասում են այ ինչքան կարելի ամբողջ օրը այսինչ ընկերոջ հետ ես օրվա կեսին ինձ հետ ինչ ժամանակ չես հատկացնում։ Նա շատ են մեր ընդհանուր ընկերները։ Մեր ընկերները մեծ մասամբ նույն շրջապատի մարդիկ են։ Իսկ այս դեպքում ընկերությունը չի խլում ձեզանից Ռադիկի։ Չէ, չի խլում։ Չնայած իրանք Ռադիկի մոտ առաջնային դեր ունեն, բայց ես ուրախ եմ, որ ինքը գիտի չափնել, քանակներ, սահմաններ։ Ոչ մի բան ընկերության միջոցով, ընկերության պատճառով իմ մոտ ու մեր մոտ չի տուժում։ Ի վերջո գիշերային աշխատանք, երգչուհիներ, պարոհիներ, մթնոլորտ։ Եթե խանգարեինք, մենք կարող ենք մենակ խանգարել, բայց ստեղ ճիշտն ասած մի քիչ գլուխս գովեմ իմ դիմանալը, իմ ըմբռնումով մոտենալը, իմ հասկանալը, փապկացնելը ինձ օգնեց երևի, իսկ երևի չի հաստատ։ Անդու շատ է սիրել իրեն։ Հա, Դա երևում է ակնհայտ։ դա եղել է ու դա շատանում է, դա նույն գծի վրա չի մնում։ Միթե շատանում է։ Հա, եթե համեմատենք Սրանց Ռադիկն ասաց, որ կարծես թե հիմա գնացել է դեպի իմունիտետ, հա, ձեր։ Դե իր մոտ գուցե, իմ մոտ չէ։ Այմա պիբանասին կրակն գան կմնա սա խառնեց իրան հալիկները։ Չէ, իմ մոտ Պետք է ավելի խառն։ իմ մոտ Դե այդ գիծը փոխվում է դեպի վերև։ դե ես չասեցի որ տենց եկել ես իմ բրծել է բան։ Կայունացել է, լավ։ Դե հա նորմալ Ես եկել դու է։ կգաս, չէ՞ դու այսօր։ Չէ։ Որ ասում է պոլյոտ նորմալ է։ Դուք մեծ հասուն տարիքում եք հանդիպել։ Ոչ այդքան, միջին։ Ամենադեպս 18 չէիք։ Չէ, իհարկե։ Այ 30-ի, ահա։ Անցել է։ 32, Սովորաբար կայանում են այն զույգերը, սա որպես ստատիստիկա, որպես վիճակագրություն, ովքեր 30+ են հանդիպում եւ ամուսնանում։ Ավելի գիտակից տարիքում, այդ գիտակցությունը ձեզ օգնել է թե խանգարել։ Միգուցե այն էպոտաժային բաներ են եղել, որ պետք է գիտակցությունը անջատես եւ տրվես, բայց Երբևիցե չեմ մտել ներողություն, այդ չեմ էլ մտածել, ասում եք 30-ներ թե մենք դա գիտակցության վրա չենք գցել։ Ասեմ, մեր ամուսնության որոշումը եղել է մեր հանդիպման առաջի օրը հենց։ վայ։ Եվ դա գիտակցության հետ կապ չուներ բոլորովին։ Բայց չէ որ հասուն տարիքում ասում եմ մարդը սկսում է շատ խորությամբ տեսնել ամեն ինչ դիմացինի մեջ, այն ինչ չես տեսնի երիտասարդ տարիքում։ Եվ ասում է ինչքան շատ է տեսնում, այնքան իրեն ետ է պահում այդ որոշումից ընտանիք կազմելու։ Գիտեք, ես ասում եմ փաստ, մենք մեր հանդիպման առաջին իսկ օրը որոշեցինք իրար հետ ամուսնանալ։ տենց էլ է ստացվում։ Եվ դա միջև օրս փառքաստու պահպանում է։ Տեսա՞ր։ ասում եմ Առաջի օրը հետաքրքիր է։ Երբ տղամարդը ուզում է գնա, նա անընդմեջ պատճառ է ման գալիս կռիվ վեճ ստեղծելու։ Եղել են նման Չէ։ իրավիճակներ, երբ տունը կեղտոտ է, ճաշը եփած չի,
Շորս հարթուկած չի, ես ոնց խոսեցիր։ Դա Ինչու երկու օր գոռացիր։ ինչու երկու չկա։ Ընկեր դուք Դե մի Չկա։ սապտի ասեմ։ Տենց էր։ Անի այդ ինչու են մարդիկ իրարից է տարիներ անց այ լավ սիրում են հա ամեն ճամուր է լավ է մեկ էլ տեսոր մարդիկ բաժանում շատ տարիներ Ես գիտեմ, ես էլ եմ լսել շատ տես բաներ, բայց ես չեմ կարող ասեմ, էլի, որտեղ կներեք իմ շրջապատում էլ եղել է իմ ընկերական շրջապատում, որ բաժանություն է եղել, բան է եղել, բայց ես երբեք թույլ չեմ տվել իմ ընկերոջը կամ իմ մոտիկ մարդուն հարցնեմ ախպետ խիտ է ցեղավ կամ ինչն էր պատճառը մի հատ կասես մի րոպե չէ եթե մարդը ինքը չի ուզում քեզ ոչինչ ասի դու զգում ես որ ինքը չի ուզում է թեմայով բնականապես խոսի ուրեմն պետք չի քրքրել ու իմանալ թե ինչ եղավ դա տղամարդկանց պարագայում իսկ կանանց պարագայում կանանց պարագայում չգիտեմ ես քրքրեմ հաստատ կզրուցեք չեք խոսեք ես կզրուցեմ կխոսեմ եւ հոգի կբացեք ինչպես ասում են հոգի կբացեք ինչպես ասում են հա կգիտեմ ամեն կերպ օգնել անգամ եթե ինքը դրա կարիքը չունենա էլ ես շատ կուզենամ Դե ամեն դեպքում ոնց լինի կարիք ունի, միգուցե անհարմար է զգում այդ միջնորդ կամ ես օգնելու կամ պարզապես խառնված է խառնաշփոթում Դե հնարավոր է, դրա համար չի հասկանում դրա համար թողում ես հանգստանա մի քիչ տարբեր է հետո նոր տենաս էլի Եվ մենք հասկացանք, որ այս պարագայում զանգակը Անահիտն է, բամբակը Ռադիկը, ճիշտ է, չընդունեց քիչ առաջ Ռադիկը, բայց բամբակն է Անահիտը բամբակը Անե ես շատ եմ լռում Ռադիկը կարծես թե այդպես սերի կարդինալ ասվածի տարբերակն է, որ թվացյալ այդպես հանդարտ, հանգիստ, չի խորհուրդ տալի, չի շփում, բայց ի վերջո որոշիչ եւ դիրք է, այսպես դրված դիրք կա։ Ամել դառնք սերի կարդին։ Ակնհայտ է։ այ Եվ մի այսպիսի նաեւ փորձություն, որը պետք է Անահիտը կատարի, զանգ հասարակությանը, մեր հանրությանը եւ այս թեման առաջարկենք մեր հանրությանը։ Տեսնենք ինչ է մտածում սովորական պատահական մարդը, բաժանորդը այս թեմայի շուրջ։ Ալո բարև ձեզ Բարև ձեզ։ ներեցեք հարմար է ձեզ 2-3 րոպե ինձ տրամադրեք Այո։ ես ասեմ ձեզ հաղորդաշարից եմ հիմա նկարահանման մեջ են գտնվում եւ մի հարց եմ ուզում տալ ձեր համարը պատահական ենք հավաքել անկեղծ ասեմ ըստ ձեզ որն է ամուսնական զույգի երկարակեցության գրավականը պատճառը չգիտեք այսինքն ինչ է պետք անել որպեսզի ձեր ընտանիքը երկար ապրի Կարևորը երջանկություն Մեկ է արոստորնի, սաղը գնի դուք ամուսնացած եք ներեցեք Այո ահա կարծում եք ձեր ամուսնական զույգի երկար մնալու պատճառը միայն առողջությունն ու բանն է Արոստություն գնի, ամեն ինչ էլ գնի լավ շատ շնորհակալ եմ ձեզանից տեսցում Հաջողություններ, որին է դե հաջողությունը ըստ երևի, հա, այսպես բայց ճիշտ բարեկեցություններ։ հարց տվեցին Շատ լավ հարց, շատ լավ ձևակերպ։ Դե մի մարդու համար էլ հետա անի ինձ հետաքրքիր է այս թեման, որով մեզ կանչեցիք, ինձ թվում էր երաժշտություն, ռադիկի գործունեություն, մշակույթի Դա այդ մասին կարծում բոլորն են ձեզ հրավիրում, բոլորը զրուցում եք, բայց մեր Այս մարդիկ դուք տարբերվող եք ոնց իրանց Ֆորմատ։ Շնորհակալ եմ եւ ձեր երկարակյաց միության կենաց ինչպես Ահա, եւ մենք հասկացանք, որ այո, Շնորհակալություն ճիշտ է, խելամիտ եւ խելացի եւ ուժեղ կինը կարող է հավերժ եթեր պահել, այո, երկար եթեր ամեն ինչը։ Շնորհակալ եք։ Շնորհակալ եք, Շնորհակալ լավ եք։ մնացեք։ նմանապես Վանարդին պետք է սիրով խմել, սիրով լցված լինել։ Լսում ես, սերը վանարդի հետ համահունչ է։ Եվ վանարդին միավորում է սիրող սրտերին եւ բաժանում սկսեիր։
Միավորում է։ Միավորում է սիրող սրտերին եւ բաժանում չսիրողներին։ Պատկասում ես կինը բացում է դուռը, տեսնում է ամուսնուն, թևի տակ վանարձի։ Ինչ կանի գիտե կժպտա, կասի։ Արի, միասին իթս խմենք։ Հետո ջան կասեն, ջան կլսեն։ Ջան կասեն, ջան կլսեն։ Վանարձի։ Վանարձի ջան, ասեք ջան Ձեր սիրո լսեք։ կենացը։ Ընտանեկան երջանկությունը, այսպես համախմբվածությունը, երկարատևությունը կախված է կնոջ խնամված լինելուց։ Իհարկե, որ մի տղամարդը չի ուզում տեսնել իր կնոջը ել ավելի գեղեցիկ, խնամված, այսպես, չգիտեմ, շլացուցիչ արտաքինով։ Կանայք կան ոչ էլ խնամում են իրենց, ոչ էլ հետևում են իրենց, գիրանում են, երեխաներ են ունենում, Լավ են անում։ Չէ, բայց միևնույնն է, եթե անգամ ամուսինը շատ սիրում է, իրենք են նեղվում։ Սեփական անձի հանդեպ կա թերագնահատություն, թերարժեքության։ Այո, բայց կա նման խնդրի լուծում, ինչու բաց թողել, բարձի թողել սեփական անձը։ Ձեր տնից գնացեք խնամքի տուն, եւ վերադարձեք նորից ձեր տուն։ Նայեք, կա հրաշալի վայր, որի մասին տեղյակ եք շատ-շատերը, գրեթե բոլորը։ Mila Beauty Home։ Խնամքի տուն։ Beauty Home-ում, այո, սպասարկում են լիարժեք, ձեզ դարձնում են թագուհի գեղեցիկ։ Վարսահարդարում կա։ Ամեն ինչ կա։ Մահարդարում կա։ Կա։ Մազահեռացում կա։ Կա։ Կոսմետոլոգիա, մատնահարդարում։ Թարթիչների լիցք, ինչ են կանայք ուզում։ Լամինացիա։ Էլ։ Լամինացիան դեն թղթի լամինացիան, հա։ Չէ։ Որ լամինացիան է։ Թարթիչ։ Դու գիտես, ես դա ինչ է։ Գիտես ինչ չկա։ Տարոսիկների բաժանում, տարոսիկ չկա։ Դա արդեն հարսանիքին։ Գեղեցիկ։ Անգամ հարսի համար, գիտես, հարսնացուին, հարսիկին ինչպես են սպասարկում։ Մարգարյան 43 կոտորակ 50 Միլա խնամքի տուն կամ զանգարեք 091 033 433 Դրախտավայր։ Գիտես, հաճախ ընտանեկան վեճ երբ է առաջանում։ Երբ կինը ասում է ինձ ոչ միտեղ չես տանում, ամեն օր առավոտից երեկո նստած եմ տանը։ Կենցաղը ինձ կերել է, մի լավ տեղ տար, որտեղ լինի լողավազան, որտեղ լինի այդպես լավ գեղեցիկ միջավայր, ընկերներ։ Ամուսինները ասում են, ընդհանրապես չտանջվեմ։ Այդպիսի վայր կա եւ հերու չէ, ընդ որում ասեմ ձեզ քաղաքից Մուղնի պետք է գնաք ընդամենը Արարատյան 1 կոչվում է level 8։ Ինչը իրենց ներկայացնում է level 8-ը։ Նա այս ձմեռային օրերին տեսնում եք ձեր ընկերներին, ընտանիքի անդամներին, գնում եք եւ միանգամից ուզում եք տաքացվող լողավազանի մեջ եւ բոլոր խնդիրները մոռանում եք։ Գիտես ինչ գույներ են այնտեղ, կանոչն է վառվում, կապույտն է, շքեղագույն վայր է։ Տաքացվող լողավազան։ Բայց արի ամենակարևորը ասել։ Իրենց մաչելի է։ Ընկերների հետ միասին վայելելու երեկոն, խորոված անելու առանձին զոնա կա, հանգստի զոնա կա, ամեն ինչ կա այդտեղ, սպասք, անհրաժեշտ գույք, ամեն ինչ։ Մաչելիությունը սպասում եմ, որ ասես, մաչելի։ Եվ կարևորը, որ բարեխիղճ սպասարկում, ամեն ինչը շատ հիանալի, կատարյալ, գալիս ես 5 օր, այսպես պարկում ես, ասում ես, «Ող, հանգստացա»։ Երանի Բայց մի հատ էլ պետք գնայի։ է նախապես զանգարեք, ամրագրեք, որովհետև այնտեղ միշտ չէ որ ազատ է լինում 098 53 51 30 level 8 Level 8-ը սպասում է ձեզ, բայց այնպես արեք, որ շատ չսպասի, որովհետև շատ սպասողներ կան։ հաճելի հանգիստ նախորդ Գեղեցիկի աշխարհից են մեր հաջորդ հյուրերը, մեր շատ լավ գործընկեր Mila Beauty Home-ի հիմնադիր Քրիստինե Գաբրելյան եւ տնօրեն Միլա Մելքոնյան։ Բարև։ Ողջույն սիրելիներ։ Հիմա կթվա թե երկու քույր եք, որովհետև ամբողջ անձնակազմը այդպես էր կարծում, բայց պետք է ներկայացնենք, որ մայր եւ աղջիկ։ Այո։ Նախ սկսենք նրանից ո՞նց է հաջողվում պահպանել, թե դա գենետիկա է։ Գենետիկա է, այո։ Գենետիկա է։ Խնամքի տունը այստեղ կապունի թե ոչ, յուրաքանչյուր ձեզ նման գեղեցիկ։ Յուրաքանչյուր կնոջ անհրաժեշտ է խնամք, տարիքային խնամք։ Ահա։ Եվ Եթե հետևողական լինես, կպահպանես այն ինչ ունես։ Այ ես ուզում եմ սկզբից հարցը ուղղել Քրիստինային, ինչպես հղացավ միտքը, հա, Չէ, ոչ թե բիզնես, այլ հենց գեղեցկության կենտրոն, ոչ թե չգիտեմ, այնտեղ Դե բիզնես է։ Մանա ջան, սկսենք նախ փոքր տարիքից Միլան 2 տարեկան էր արդեն վերցնում էր մատիտը պատերի վրա, գրքերի, ինչի վրա հնարավոր էր նկարում էր։
ես Իսպանիայում մեծացել, այնտեղ դասատու ունեի, ուսուցչուհի, որ ինքը նկատել էր, որ ես նկարում եմ ու ինքն էլ էր նկարում, ինձ նվիրել էր տենց մատիտներով տուփ եւ գիրք նկարչության հետ կապված, թե ինչպես կարող ես ճիշտ դիմանկարներ ստանալ։ Ու ինձ օգնում էր։ Վերադարձանք Հայաստան, ճիշտն ասած, ես միշտ Հայաստանը շատ եմ սիրել։ Վերադարձանք մեծացել, բայց հետո եկել ենք Հայաստան։ Դե պետքա ընդունվեինք։ Ես շատ էի ուզում Թերլեմեզյան գնայի, Պետական ուսանող 17-18 տարի։ Հա, բայց չստացվեց, չգնացի, ինձ համար ավելի հասանելի էր եւ ավելի հեշտ էր ընդունվել Երևանի Պետական համալսարանի ռոմանո-գերմանական բանասիրության ֆակուլտետը, իսպաներեն լեզու եւ գրականություն։ Ինձ համար դա շատ հասանելի էր։ Հայերեն լեզուն չէին տիրապետում։ Հայերենս թերի ա եղել, ինչ խոսք, բայց իսպաներենս գերազանց ա եղել։ Եվ ավարտել ես։ Այո, ավարտել եմ եւ համատեղ սկսել եմ սովորել դիմահարդարում, իմ շատ սիրելի Քրիստինայի մոտ, Սաֆարյան։ Բայց փոքր տարիքից, չգիտեմ ինչի, մեզ մոտ մի կարծրատիպ կար, որ ասենք առիթ էր լինում կամ ինչ որ միտեղ պիտի գնանք, Միլան պիտի մեզ գեղեցկացներ։ Ու ստացվում էր ինձ մոտ, թե վարսահարդարումը, թե դիմահարդարումը։ Ինչպես ժողովրդի մեջ են ասում գառը քոզից է ասում ենք Միլա արի, Միլա հոնքերս հարդարի, Միլա արի։ Ու սիրով էի անում։ Իսկ տոմից էր փոխանցվել այդ ձիրքը։ Լավ նկարում եք ունեք, լավ հայրիկից տենց այդ նկարչությունը եկել էր ու ինքը թիթիզ էր փոքր տարիքից, սիրում էր շատ նկարել, մեկ այլ բան աշխատել դեմքի հետ։ Շատ սիրուն աղեղներ էր գծում, սուրմա։ Իրան ասում ենք սուրմա Միլա, ճիշտ ասած իր արձագանքում։ Դες պատահական ոչինչ չի լինում, էլի ամեն Հա, դեպքում։ հետո Այո, դա հետագայում ոնց որ վերածվեց եւ այսօր Միլան համարվում է մեր հանրապետության լավագույն դիմահարդարներից։ որոշեցինք համատեղ սովորի եւ սովորի դիմահարդարում ու ինքն իրեն գտավ այդ ոլորտում։ Ու այդտեղից միտք ծագեց, որ բացել ավարտելուց հասկացա, որ ես չեմ ուզում իմ մասնագիտությամբ շարունակել, դա իմը չի։ Ոչ ուսուցչուհի լինեմ, ոչ թարգմանություն անեմ, իմը չէր։ Ասի մամ։ Հիմա հաճույքով եւ սիրով ես աշխատում։ ու որոշեցինք բացել սրահը։ Իմացանք, որ Իրևիս կանոնով Պատմությունը, Միլայի պատմությունը։ Քրիստինա ջան, շատ դժվար է այսօր մրցակցային դաշտում պահել այսպես կոնկուրենցիան եւ վարկանիշը, որովհետեւ շատ են, անասելի։ Եվ ամեն օր կարծես թե ամեն ամիս սնկի պես աճում է։ Միլա Beauty Home-ը մշտապես արդեն տարիներ շարունակ պահում է իր վարկանիշը եւ միշտ ներկայանում է նորովի, հա, Միլայի դիմահարդարումները, որ նայում ես, այսպես նախանձելի դիմահարդարումները եւ բոլոր ծառայությունները ձեզ մոտ կարծես թե բարձրակարգ սպասարկման պես։ Ինչն է դրա գրավականը, ոնց եք պահում, ինչի վրա է շեշտը դրված։ Որակի շնորհիվ է, որ դա պահպանվում է, մենք հնարավորինս փորձում ենք որակ տալ։ Դա նյութերն են, Այո, նյութերն է, մեր վերապատրաստումներն է, հետևում ենք թրենդներին, լավագույն նյութերով ենք աշխատում ու դա հաճախորդին տալիս է վստահություն եւ նաեւ տալիս են յուրահատուկ մոտեցում ցանկացած հաճախորդի։ Շատ գոհունակ գնում են եւ մինչ օրս ունեմ հաճախորդների մեծ բազա, որ ինձ նաև շատ սիրում են, ինձ համար են գալիս։ Որպես արականցիները ներկայացիչ կանգնայք իրար հետ, ոնց են լեզու գտնում, հատկապես այդ նման վայրերում, որի անունն է գեղեցկություն, տարբեր բնույթի խառնվածքի կանայք են գալիս իրենց պահանջներով, ինչ որտեղ կամակով, ինչ որտեղ հա, այսպես բնականաբար եսասեր, եւ դուք բոլորին պետք է գոհացնեք, ինչ եք անում։ Եթե խոսքը հաճախորդների մասին է, թե հաճախորդների մասին, ի վերջո անձնակազմը պետք է լեզու գտնի։ Ունենք շատ բարդ բծախնդիր հաճախորդներ, բայց իհարկե մեր պրոֆեսիոնալ մոտեցմամբ շատ գոհունակ գնում են համբերատար, սիրալիր, լսելով իրենց պահանջները, մենք իրանց իսկ օրվա վերջում դուք երևի սպառում եք, որովհետև բոլորի հետ լեզու գտնելի սպասարկման ոլորտ է, ունենք շատ թեթև հաճախորդներ, մշտական կարելի ասել դարել են ընտանիք, գալիս են, սուրճ են խմում, նստում են, շփվում են, հա։ Եվ ունենք հաճախորդներ, որ գալիս են, մենք լարվում ենք։ Իհարկե, լարվում ենք, որ
ինչ որ մի բան մազս այսպես չէ, ունենք վծախնդիր մանրակրկիտ հաճախորդներ, որ շատ են կենտրոնանում իրանց արտաքինի վրա, բայց Միլան ես միջև Միլան շատ համբերատար է, սպասարկում եմ, ես սիրում եմ իմ աշխատանքը, ես չեմ կարող որ հաճախորդը դժգոհ գնա։ Միլան ահավոր համբերատար է, օրինակ ես Մինչև վերջի վարկյանը ես ժպիտով կճանապարհեմ, հետո կսպառվեմ, կհոգնեմ, բայց այդ պահին պետք է ժպիտ լինի իմ դեմքին։ Ցույց չտաս թե որ Չէ, պետք է հետո ունենք հաճախորդներ, որ իրոք գալիս են պրովոկացիա անելու։ Գալիս են իրոք նվաստացնելու, ասենք, քեզ նեղացնելու, ինչ որ խնդիր են գտնում, փնտրում։ Դա հարևան կոնկուրենտ օֆիսներից է։ Ես չգիտեմ, չէ, հենց հաճախորդները կարող չարացած ինչ որ մարդի ուզի ինչ որ միտեղ պատահում կամ վատ տրամադրությամբ կամ արտորոշ եկել է դեզ։ եղել են այդպեսի դեր։ շատ Ինձ հետ եղել է։ մի քանի անգամ օրինակ հետաքրքիր է ներքին այդպես խոհանոցը։ Եղել է հաճախորդ, որ COVID-ի ժամանակներ, դե այդ ժամանակ բոլորը վախենում էին գային սրահներ, շատ տարածված էր վիրուսը եւ եկավ հաճախորդ, որ ես ինձ ծառայություն էի կատարում, դե հաճախորդ չկար, ազատ էինք։ Եկավ ինձ ասաց, որ ճիշտ ասած հիմա սպասարկում եմ ուզում, ասի ճիշտ ասած ներկապային չեմ կարող, մինչեւ գնակի դերը դնեք գաք, ես ձեզ կսպասեմ։ Չէ, ինձ հիմա է պետք, ասի լավ, ինձ 2 րոպե ժամանակ տվեք։ Ուզեցա սպասարկեմ, շատ կոպիտ ինձ ասաց, երբ որ դու աշխատանքի վայրում ես, աշխատանքի ժամին, սպասարկիր հաճախորդին։ Հետո նոր քեզ կսպասարկես։ Դե չեն իմանում, որ ես տնօրենն եմ, մտածում են ես աշխատակից եմ։ Ասում եմ, ես հասկանում եմ ձեզ, ուղղակի դա այսպիսի պրոցեդուրա էր, երևի դուք չեք հասկանում, բացատրում եմ։ Ինձ ասես դու դեռ շարունակում ես։ Ես քեզ ասում եմ, ինձ վիրավորեց ու գնաց, բայց ես մեղավոր չէի։ Շատ գեղեցիկ է ամենը եւ դուք եւ բնականաբար այն ամենը ինչի մասին մենք խոսում ենք։ Եվ շքեղության հոտ է գալիս, լաքշերի, այսպես բայց լաքշերին իր հետ նաեւ բերում է բազմաթիվ հարցեր, արդյոք հասանելի է այդ ծառայությունը, որպեսզի մենք էլ օգտվենք։ Հիմա շատ ու շատ գեղեցիկ մենք գիտենք, որ շատ հասանելի է։ Այ կհարցնենք, ասեմ, բա հարցրեք, այ թանկ է այնտեղ գնալ, սպասարկել եւ գեղեցիկ անալ առասարակ։ Վստահաբար կարող եմ ասել, որ հասանելի է բոլոր սոցիալական խավերի համար։ Այսինքն եւ տատիկը կարող է գալ ձեզ մոտ եւ եւ նախարարի կինը եւ հասանելի մինիմալ արժեքներ են, ասենք կտրվածքները սկսվում են 2000 դրամից։ Վարսերի հարդարումը սկսվում է 2000 դրամից, սանրվածքները 5000 դրամից։ Բայց դիտելով կոնկրետ ես շատ այդպես հանդիպել եմ նույն Միլայի դիմահարդարմանը, կարծես թե շատ թանկարժեք։ Ինչ ծոմեր մի քանի տասնյակ հազար դրամ։ Որովհետև ահռելի աշխատանք է կատարում։ Ահռելի, այսինքն նորաձև հիմիկվա այդ տարբեր տեսակի, ես չգիտեմ այդ անվանումները, բայց համացանցում աշխատական դներն պատտվում, հա, հարյուրավոր հազարներ։ Բավականին երկար աշխատանք է պահանջում, որակյալ նյութեր, որպեսզի ստանաս լավ արդյունք, ինքը կայուն լինի, ծառայի հաճախորդին, բայց չես էլ կարող շատ թանկ դնել, որ մարդկանց հասանելի լինի։ Միջին ազգաբնակչության հասանելի արժեքներով ենք աշխատում, որ բոլորին հասանելի լինի ու օգտվում են։ Ի վերջո մի հաճախորդը գնում է, պատմում է մյուսին, ասում է, ինչքան վճարեցիր, չէ՞։ Ամենամեծ գովազդը այս ինչպես կարող է գնալ։ Իսկ եթե հասարես, ես էլ կգնամ այն։ Ու ասեմ ձեզ, հասարակությունը այսօր շատ մեծ ուշադրություն է դարձնում արժեքին։ Իհարկե։ Ասենք մենք տալիս ենք լավ որակ եւ բարձր սպասարկում, բայց հասանելի արժեք։ Դա ամենակարևորն է։ Ասենք գոյություն ունեն դիմահարդարումներ մինչև 20-25000, 18000, 17000, Միլայի մոտ շատ հասանելի է։ Շատ հաճախ ձեր գործընկերները շատ այսպես ակտիվությամբ են փայլում, այս կամ այն արետա անդադ լայվեր են անում, տեսանյութեր։ Իսկ դուք նույն Instagram-ում ունեք բազմաթիվ հետևորդներ, ունեք շատ այդպես լայքեր եւ հետևորդներ եւ դրական գնահատականներ, բայց կարծես թե Աննաջան, ասեմ ձեզ, համեստ եք, շատ ավելի ձեր գործունեության համեմատ։ Իմ խնդիրը Միլայի հետ, մենք շատ ժամանակ ենք վիճում, Միլան չի կարողանում իրեն ներկայացնել։ Բայց իր ներկայացումը գործում ներկայացում կարիք չէ, Միլան արդեն իր Չէ, գիտեք ինչ, օրինակ կան ասենք մարդիկ,
որ գնել են ինչ-որ մի բան, իրանք կարողանում են այնպես ներկայացնել, որ շատ հասանելի լինի, բոլորը պատկերացնեն, այսինքն ահռելի ինչ-որ մի բան է, չէ՞։ Իսկ Միլան կարա ունենա ամեն ինչ ու ունի ամեն ինչ, ինքը չի կարողանում իրեն ներկայացնել։ Իսկ ես միշտ շատ լավ։ հա, իր գործ, ասենք, իր աշխատանքի, իր կարգավիճակը, իր առօրյան միշտ ասում եմ Միլա ջան, այսօր ամեն ինչ ներկայացնելու վրա է։ Այո, Կարաս ունենաս ամեն ինչ, քեզ չներկայացնես եւ չունես ոչինչ։ Կարաս չունենաս ոչինչ եւ քեզ ներկայացնես ունենաս ամեն Չէ, ինչ։ բայց դա շատ շուտ բացահայտվում Այսօր Համա ճիշտ է։ Մայրիկը ճիշտ է ասում իրականում, այսօրվա երիտասարդությունը մի քիչ նեղվում է, մամ այդպես մի ասա, չէ, մի քիչ Այսօր ուրիշ կերպ է։ սոցկայքերը Ես հիմնված ավելի են հանգիստ եմ ներկայացնելու վրա։ Դա շփկելի է։ Մի անհանգստացեք եւ մեր այսօր հանդիպումը լավ առիթ է հանրությանը պատմելու ներկայացնելու։ Եվ ի վերջո, այո, այսօր օտարերկրյա հաճախորդներ նույնպես, այսինքն ազգաբնակչություն, այսպես թե այնպես կա Հայաստանում եւ կա տարբերություն օրինակ օտարերկրացի եւ արդյոք ունեք նման Ասեմ, Մարինա ջան, հաճախորդներ։ մեր հայ օրինակ մեր հայ հաճախորդները շատ մանրակրկիտ բծախնդիր եւ շատ մեծ ուշադրություն են դարձնում վերջնական արդյունքի վրա։ Հայ հաճախորդի հետ ավելի դժվար է աշխատելը, քան օտարերկրյա հաճախորդի։ Այսպես քթի մազեն, հա, ոնց։ Այո, օտարերկրյա հաճախորդը նախընտրում է վերջնական արդյունքը թողնել մասնագետի վրա։ Մասնագետի կարծիքը մեծ վստահում է մասնագետին։ Իսկ ու իրանք չունեն ինչ որ նախընտրած ոչ, որ գալիս են մեզ մոտ ասում են ինչ կարաք ինձ անեք, ասենք ու Միլան ներկայացնում է, հարցնում է ինչ շոր եք հագնելու, ասենք ինչ եք ցանկանում։ Իրանք չունեն նախընտրած ոչինչ, բայց մեր հայ աղջիկները գիտեք, իրանք Ասենք ավելի խորամանկ են, կոնսուլտացիա են, այ, դա կոնսուլտացիան առանձին Դա իմիջային արդեն կոնսուլտացիա է։ Մենք հիմա ունենք հնդիկ հաճախորդներ, ասենք ունենք սևամորթ հաճախորդներ, պատկերացրեք հիմա շատացել են։ Մերոք իրենց պարտն են համարում մի քիչ մուննատ գալ, ինչպես ասում են։ Մեր հայերը հա ունեն այդ իրոնիա, ասենց առոգանտ ինչ որ վիճակներ կա, որ գալիս են իրանք ունեն, բայց ոչ բոլորը։ Դե, բնական։ Հետո Միլան իրանց հանդարտեցնում է, Միլան հանդարտ բնավորություն ունի, ես ոչ։ Ժպիտը։ Համբերատար եւ ժպիտով սիրալիր։ Քանի տարի արդեն կա Միլա վիդեոմը։ Արդեն 7։ Արդեն 7 դա քիչ պատմություն չի, 7 տարի շուկայում դիմանալ, այն էլ մրցակցային շուկայում բացի դիմանալուց լիներ առաջատարներից մեկը, որովհետև շատ-շատերը գիտեն, անգամ երբ իմացան, որ մեր գործընկերն եք, ասին մենք գիտենք Միլան Դութիհոմը, ես իհարկե ուրախացա շատ, որ համագործակցություն կա եւ ես վստահ եմ, որ յուրաքանչյուր նորություն, քանի որ անընդհատ դուք նորությունների զարկեք չէ՞ տալիս Միլա ջան։ Ինչ մի նոր տրենդ լինում է, նոր ինչ-որ Հետևողական ենք, որպեսզի հետ չմնանք։ Օրորին նոր նյութեր են դուրս գալիս, նոր տեխնիկաներ են դուրս գալիս, եթե դու չշարժվես ըստ ժամանակի դու հետ կմնաս ուղղակի։ Սկսած մատնահարդարումից։ Հետո Մարինա ջան, մեր սրահ ունի ինչ որ մի յուրահատկություն, մենք ունենք վարսերի վարձակալություն տարբեր երակների։ Բնական վարսերի։ Բնական վարսերի, այո։ Պասեք, Տարբեր երանգների Ինչու ոչ միջոցառումների Տարբեր ժամանակ, այո։ միջև 80-85 սանտիմ։ Գիտեք 2026-ը ունի տրենդ գույն վարսերի, կա՞ սիմոն։ Տարվա գույնը ո՞րն է այստեղ։ Կարմիրն է։ Բուրգունդի, հիմա։ Բուրգունդի, Ինչ որ բուրգունդին է։ Բուրգունդի գույնն է։ Ավելի շատ մատնահարդարման մեջ են այդ։ Այ ես ուզում հասկանամ։ Դա ինչ որ ճաշակի խնդիր է, որ վարսերը։ Չէ, Տրենդային գույն հիմա որ այսպեսին նայում եք, դա ես տեսնում եմ որ կանաչն է, բուրգունդին է, ընդհանրապես երանգներն են։ Պաստելային երանգները, հիմա սևը այդքանը չի գերակշռում, բայց մենք դե սիրում ենք սևը։ Մեն այլ հայերը։ Իսկ այ վարձահարդարման մեջ, եթե այսպես նորաձևության որպես խորհուրդ, հա, տարվա ավելի շատ շիկահերն է նորաձև մուկույները, բնական, ավելի դեպի, այո, բնական, դեպի բնականը։ Փորձում են, եթե ներկումել են, փորձում են այնց երանգ ստանան, որ ինքը բնական լինի։ Բնականին։ Այսօր բնականի մոտ։ Հա, մեր կանայք գնում են դեպի բնականը։ Ասենք իրանք նախընտրում են բնական խնամված երկարատև արդյունք։ Պատկերացրեք դիմահարդարումները շատ մինիմալ, վարսահարդարումները շատ հանգիստ։
Իսկ եղել է որ հաճախորդը կա ինքը ասա չէ ես ուզում Հա, շատ ունենք։ Մենք հարգում ենք Հայլուն, հարգում ենք հաճախորդի Գրագետ եւ ճոխ սպասարկել ենք։ հա, ամեն դեպքում պահում եք կարծիք, այսինքն ձեր մոտեցումը, գրագետ, նաև իր ցանկությունը։ Կան հաճախորդներ իրոք պահանջում են, ասենք ինչ որ մի բան, որ իրոք աշխատանքի մեջ անգրագիտություն, ասենք սիրուն չի, գեղեցիկ չի նայվում, Միլան ասում է, եկեք ես դες ավելի, հա, ասում ենք որ դա գեղեցիկ չի, դա գրագետ չի, ինքը համոզում է հաճախորդին։ Ես նաև ուզում եմ մեր հանրությանը տեղեկացնեմ, որ Քրիստինան երկար տարիներ արդեն այսպես Շվեյցարիա, Հայաստան, տելեպորտ է լինում, ինչպես ասում են, տարիներ նաև այնտեղ աշխատում է եւ գալիս է եւ այնտեղից տրենդներն է բերում եւ այստեղից այ ինչ տարբերություն կա, հա, այնտեղի ազգաբնակչության մեր եւ ինչ կուզեիր այնտեղից մենք վերցնեինք Ասեմ Մարինա ջան, շատ մեծ տարբերություն Շվեյցարիայի, ասենք Եվրոպայի բնակիչների եւ Հայաստանի բնակիչների միջեւ արդեն 25 տարի։ Ինչ եք ուզեիք վերցնել որ մենք Օրինակ 3 տարի առաջ որոշեցինք Շվեյցարիայում Ցյուրիխ քաղաքում շարունակել մեր գործունեությունը, Միլայի համար բացել գեղեցկության սրահ։ Տիգրան ջան։ Բացեցինք, գումարներ ներդրեցինք, ամեն ինչ ճոխ-ճոխ sense հայի նման էլի հայավարի ամեն ինչ, պատկերացրեք 6 ամիս սրահը չգործեց։ Ունենք հատուկենտ հաճախորդներ, հետո հնդիկ հաճախորդներ, որ դիմահարդարում էին ուզում։ Մեկ էլ ունենք էլի օտար երկրա հաճախորդներ, ասենք ալբանացիներ, Կոսովո, այդ ազգի, որ իրանք սիրում են, մեր նման հայի ոճ ունեն, դիմահարդարում, հա, ունեն, շատ քիչ, իսկ ասենք եվրոպացի կանայք ընդհանրապես խնամք, խնամվել, վարսահարդարում, դիմահարդարում, իրանց մոտ ամեն ինչը հասարակ, իրանք սիրում են հասարակ, հանգիստ եւ հարմարավետ սպասարկում։ Հիմա մեր հասարակությունը, մեր աղջիկները գնում են դեպի եվրոպական ոճ, ասենք հանգիստ, առանց դիմահարդարում, նախընտրում են, ասենք, քարտիչների լամինացիա, այլ ոչ թե լիցք։ Կամ ասենք, նենց բաներ, որ ինքը արտահայտիչ չի, բնականը, բայց ինչևից է Հայաստանում մենք տարբերվում ենք։ Օրինակ ես գնում եմ Շվեյցարիա, չէ՞, շատ ծիծաղալու կլինի։ Ես Հայաստանում միշտ խնամված եմ, ասենք իմ դիմահարդարումը, ես այնտեղ ահավոր։ Այսինքն իրենք պետք է մեզ այն սովորեն։ Չեք բան, ես գնում եմ այնտեղ ու դառնում եմ, ասենք ինչ որ մեկը ինչ չի հետաքրքրում, ասենք իմ մազերը այսօր հարդարած չի, չունեմ դիմահարդարում, որովհետև եթե ես դիմահարդարվեմ եւ ինձ խնամեմ այնպես ինչպես այստեղ, կտարբերվեմ, ինձ տարօրինակ կասեն տեղ ես գնում։ Չէ, տեղ չեմ գնում։ Ես էլ իրանց նման եմ դառնում, գալիս եմ Հայաստան նոր։ Քանի դեռ այստեղ կա Միլա Բյութիոմը, կարծեմ բոլորը կլինեն այսպեսի։ Միևնույնն է մենք հայ ենք, այո, իսկ հայկական մենտալիտետի այսպես մտածելակերպի մեջ միշտ էլ այսպես խնամված, անգամ մենք ահ թափելու գնում ենք, չէ՞, այսպես ախոդեցել կարևոր է։ Շնորհակալ ենք։ Ինչ որ մի լավ բան կա այդ ամենի մեջ։ Հաջողություն եք ուզում ապրել ձեզ։ Շնորհակալ ենք, հանդիպենք հաճախ եւ Միլա Բյութի Հոմը լավագույն սրահն է, մենք էլ ուրախ ենք ճիշտ ներկայացնել ձեր հաջողությունները կհանդիպենք առաջիկա։ Մենք կհանդիպենք արդեն 1 շաբաթ անց։ Լավ մնացեք։ Հաղորդման գլխավոր գործընկեր Վանարդի ընկերություն, գործընկեր Միլա Խնամքի տուն, գործընկեր Level 8 հանգստի գոտի։